աշխատանքի դարած զարայությունը, ով կեր մեր ազատագրական բանակի աջակցել են, ով կեր ճանաչել են մեր ժամանակը, մտածում ենք, որ այսօրը այս միջոցառումը որ կազմակերպել ենք, պիտի ուրախանալի լինի բոլորի ծանր։ Այսօրը մենք պիտի դաշխենք առաջին պատոկն է, Մակուրա Երինով ասաց, առաջին անգամ, որ պիտի մի քանի մեդալը Լեոնիդի Ասկալյանի անվանով, Լեոնիդի Ասկալյան մեդալը բաժանենք և շարունակական էտապա գա, օրինակը Արցախի մեր ինգերները քիչ են աստեղ, մի 4-5 օկի գա, պետք է երևի միջոցառումը կազմակերպենք, որ անդեղալ շարունակենք, որովհետև այն տղաները, այն աղջիկները, մեկ հատ ունենք մեր ջոգատի աղջիկը, Լիանա, BMP-ի ժամանակատար եղել է, որ մասնակցեն և ստանան իրանց ասաների մեդալը, պետք է ուրիշ միջոցառումը կազմակերպենք։ Այսօր առաջինն է և ցայմը տալիս եմ, դուք բոլորը ճանաչում եք, Վալոդ Ավելիսյանին, մեր ազատագրական բանակի սպա, ԱՅՈ-ց բանակի գնդապետ և արժանապատիվ ազատական մարդիկների միությունի նախակը։ Ռամանը պիտի գարտա այս մեդալի բաշխմանը նպատակը և հետո կսկսենք, հետո վերջանանք մեր միջոցառումը բաժակը դիսելով և խոսարով և ուշա միտքերը փոխանալելով։ Ուրեմն հարգելի մարտական ընկերներ, հյուրեր, ուրեմն այս միջոցառումը պետք է մայիսյան հաղթանակների հետ, մայիսի 28-ին պետք է տայինք, ինչ-ինչ հանգամանքների ձեռնելով, ուղղակի հետաձգվել է այսօր, ևս մեկ անգամ պետք է մեծարենք մեր հրամանատարներին, մեր ազգի նվիրյալներին և Լեոնիդ Ասկալյանի մեդալը մեզ բոլորիս պետք է պարտավորեցնի, որպեսզի չմոռանանք մեր հողերը, որ թուրքերը գրավել են, Լեոնիդի նպատակն է եղել, միացել Հայաստան, ազատագրելու ենք, պետք է ազատագրենք այն հողերը, որ թուրքերը գրավել են։ Ուստի յուրաքանչյուր մարդ, ով որ կրում է Լեոնիդի մեդալը, Լեոնիդի անվան մեդալը, պետք է ամեն ինչ անի, որպեսզի հասնենք նրա նպատակներին, Լեոնիդ Ասկալյանի նպատակներին, որևէ հանուն հայրենիքի է, հանուն ազգի է, այդ մարդը ինչ կարողացավ, նվիրեց հանուն ազգի, հանուն հայ ժողովրդի, նրա անձնական շահը հայ ժողովուրդն էր, հայոց պետականությունն էր։ Ուստի որոշեցինք հրամանատարի հետ ստեղծել Լեոնիդ Ասկալյանի անվան մեդալը, որպեսզի շարունակենք իր կիսատ թողած գործը։ Կարդանք հրամանը, հրամանատարը կբաժանի մեդալները։ Շնորհակալություն։ Հրաման, արժանապատիվ ազատամարտիկների միավորման հասարակական կազմակերպության նախագահ Վալոդ Ավետիսյանի և ազատագրական բանակի հրամանատար Հովսեփ Հովսեփյանի կողմից Արցախյան գոյամարտին ակտիվ մասնակցություն ցուցաբերելու և հայրենիքին մատուցած ծառայությունների համար մի խումբ ազատամարտիկների և հասարակական գործիչների պարգևատրվում են Լեոնիդ Ասկալյանի անվան հուշամեդալով։ Եսի ամարը 001 նա, Ռամանի ամարը, բլավա, չէ, բրավո։ Եմա հրամանատարը շնորհավորը մենք։ Ասեք, Արոն Վալոդս, ասեք։ Լեոնիդ Ռուբենի Ասկալյան։ Ասեք, մենք խնդրել ենք ինդանիկի կույրը կամ տորները մեկը գա, երեի ուշանում են, կամ մենք կպոխանց ենք ես։ Պարզա, որ առաջին մեդալը նվիրում ենք
Լեոնիդի ընտանիքից։ Վլադիմիր Բալայան։ Մարետա, հնդում եմ, արի։ Դունես բիգիստանաս։ Դու քոս կանանչում եք Մարետա, Վլադիմիրի գինն է, որ մենզացել է Վլադիմիրի մամանի հետո, զովել է հետո, երեկած երեխաները հրաշալի, ովքեր մեր մարդական ինգերը գա Ալեքսի Բալայան, կարոլյա պատերազմի ժամանակը Ալեքսի տրսևորել է այսպիսի կաչություն, այսպիսի խիզախությունը, որ արժանացել է բերությունի կողմից աղիության մեդալ, և ինքը դարձավ մեր մարդական ինգերը, ազատագրական բանակի անդամ։ Դուն մի դիստանաս քու ուշամեդալը, սա է քու բաբայի ուշամեդալն է, մի ինդանինը, որ երկու հատ կստանա, պատկերացնում է։ Մարետա, արժանի ես ես Լեոնիդի շատակը ստանալ, մենք շատ գոհ ենք, որ գուրիերները մեզ համար մենց պարտավորություն ենք, Մարետա։ Դանի Պողոսյան, բանա, Արցախից։ Արցախից Վլադիմիր Գարնի Պողոսյան, Գարնի Պողոսյան, սա երևի է միջոցառումը, որ կազմակերպենք Արցախում։ Առաջին անունները որ դալիս է… Սուրիկ Թադևոսյան, Արցախից։ Մեր Պուլիմյոչիկն է։ Մեր Պուլիմյոչիկը գիտեք չէ, այսի զովազների ծուցակն է։ Սա առաջին արգանկոցին դալիս է մեր մացած զովազ ինգերներին։ Մանուկ Սահակյան։ Գուրգեն, արի, Մանուկ Սահակյանի աղբերը։ Որտե՞ղ է։ Արի, արի։ Եսա և վկայականը քեզ։ Որովը գիտեք, որ Մանուկ եղել է մեր ամենաջահել առաջիններից զող, 23 տարեկան, բայց մեր ջոկատին մեջը մենք միշտ նայում ենք Մանուկ, որ ամենամարդ ունակներից մեկն է, ամեն ինչ հնարավոր է Մանուկին։ Շնորհավորում ենք ձեր ընտանիքը այսպիսի հերոս ունենալու և հիշատակը բայրու։ Մի մարդը մեռնում է և ոչ ոքը չի հիշում։ Մենք բոլորս այստեղ հիշում ենք, մեր երեխաները կհիշեն Մանուկ։ Կամո Մամո։ Մամոնց Կամո, արի այստեղ Կեմոր, Մամոնցի տղա։ Մամոնց եղել է մեր, երբ Վլադիմիրը, երբ դրամանադարը պետք է անտիսանան և ջոգատի էրը շարորանդում է շանորագել գրիվները, Մամոնց ընդրվել է դրամանադար և Մամոնց ուսողվել է Մահապատների կումարդակի գրիվների ժամանակը։ Կերոք ճատ, արժանի է բաբատ, արժանի տղա լինես իրան, ու ինդանիկը դող միշտ իրան հիշատակը վարբ այլ։ Եսի մեզ առաջ շատ, ոնց ասել, շուրիկի մեդալնա, Ալեքսանդր Թամանյան, ինքը պատերազմի ժամանակը չի զողվել է, զողվել է մահացել է հետո, բայց եղել է Լեոնիդի ամենամոտիկ ինգերը ֆիզիկայի ինստիտուտից, Լեոնիդի էլ է խումբը, որ ստեղզում են զենքերը, գիտեք, որ զենքեր են ժամանակը չկար և ֆիզիկոսներ արտադրում են այգական զենքեր, տրուբաներով, մի խոսքով, շուրիկը մեր Ալեքսանդր Թամանյանն է։ Ալեքսանդր Թամանյանն է ավկանի շուրիկ, որ մեր ին մարդական ինգերի ելներով են տորնը Ալեքսանդր Թամանյանի ճարտարամետը, որ կարուցել է Երևան, են դարիները 20-30, իրան կպոխանցենք ինդանիկի։ Արցախից Իլիա Բաբայան։ Իլիա Բաբայան, էլի Արցախի մեր ազատամարտիկների մեջը, մեկը, որ այս մեդալը կփոխանցենք
միջոցառում Արցախում։ Հայրո Հայրապետյան։ Հայրո Հայրապետյան, արի տղա, հայրո տղա, ուրի, արի։ Հայրամետը, Հայրապետյան, եղել է առաջին զինվորներից մեկը, որ անկախության պարագը դուրս գալով Լեոնիդ ընդունել է 6 հոգի, այս 6 հոգիների մեջ կար Հայրո։ Այսինքն այն գորիզը, որ ստեղծվեց ազատագրական պարագը Լեոնիդի կարգավորությամբ, եղել է Հայրո։ Ուրիշ տղաները կան այստեղ, որ Էդոմիի ստանան, բայց իցի, որ գուայը արժանի զինվորը, արժանի հայրը է, շարունակեն իրան ճանապարհը, օքեյ, եթե արդյոք գնում։ Ունես ոչինչերը մարսելու եթե, ճիրանես պետք է փոխանցվեք, որ դատի մեջ է մնեք, մարսեց, այերեն չի ասկերում, չի ճորում միջակատարում։ Պետք որ ավելիցան, ես միացնի առաջի հրամանատարն է։ Եչմիածինի առաջին տրամանադարը, Գրիգոր Ավետիսյան, երևի արի դողաստեղ է, մեր անկախության պանակ, ազատագրական պանակի սկսպիսկը եղել է ջոգատները, այս ջոգատի հրամանադարը այս տարածքում, Եչմիածինի տարածքում, Կուբաբա է, ես փոխանցում եմ եսի, որ եթե Կուբաբա արժանի մարդականինները էր արժանինները Լեոնիդի և այն մարդները, որ սկսեն այս պայքար ասկիավը։ Շնորհավոր եմ ես։ Արարատ Նավդալյան։ Արի ինգեր, արի։ Դուն։ Ես սանգանում եմ, որ կու բավայի արժանի հետևորդ եմ։ Որել է շատ լավ բրվող, եթե ես մեդալ ստանումը, պատահական պանը չկա աստեղ, գիցիր, ես դղաները, որ տեսկում ես աստեղ, մենց մասը բատմուկին է, բատմական տենք է, դուն ստանում ես ես իմ բաբայի տանումը, միշտ արժանի լինես բաբայի տիշատարը, ով Նորին Կարստյան, ով Կստանա, արի։ Ոչ դեղել է Լեոնիդի շնորհավորում է, արդվեգարգանը, ես է մեդալ։ Լեոնիդի այսինքն գան ամասարանի տասադուները, մենք մտածում են, որ ինտելեկտուալները մի քիչ ժերատ են, ես բադերազմի և այրենիքի զողապերելու կամ ռիսկ անելու, որ պաշտպանեն այրենիքը, բայց մի շարք կդղաներ ունենք մեր ջոգատը կամ մեր ջոգատի աջակները մարդը, որ գողքը նեղել է Լեոնիդի, ոնց որ Կուայը։ Մենք Կուայը մականունը բադերազմական, ասիկ ինգերական ոչ ունես, որը սկսկունկային մնաս, իկը սկսկունկայինը, իրան միտքերը միշտ առաջանումը և ամասրանին մեջը մենց արձականքը դարիս ամեր պայքարներից։ Շնորհակալություն, շնորհավորում եմ։ Աշոտ Աշոտ Ջավարյան, եսի տարիշիցա, մարդակերտի վերերի, դուք կարորյա բատերազմի ժամանակը իշել եք, որ տալիշի տեպքերը երել են, չէ, որ դուրկեր մվել են տալիշ, մորդել են խաղողը, պարան, բիզարմատները, եվ այդ, ես ինգերը Արցախի զորքերիցը, երբ իրան կպոխանցենք եսի, երբ երտանք Արցախը միջոցառումը կազմակերպելու։ Սասուն Հակոբյան, ոնց որ Մամոնցը, Վլադիմիրին Բանվանից հետո եղել է ռադարադար մարդակերտի ջոգատից, զոհվել է մարդակերտի պաշտպաներուց։ Եթե նույն սևով Սասուն Հակոբյանի հիշատակը մի տղանա, որ երկու պարաս է, եղել է երկրորդ կուրսի ուսանող ճարտարապետական
Երևանի համասարան, Պետական համասարան, Թարգերը տողել է ուսումը, տողել է համասարան, մեկնել է Արցախ, ընկերվել է Վլադիմիր Բալայանի ջոգատը և սկսել է պայքարել։ Կարող է շատ անկիս մնալ Երևան, դակդեղը, էրու մնալ գրիններից, բայց ինքը վերադարձավ, այրենիքը պաշտպանելու։ Իրան մեդալը կփոխանցենք իրար միջոցառումը, որ կազմակերպենք Արցախը։ Ես խնդրում եմ զափարեք ասում։ Այո, աստեղ մեկ հատ մենձ ոնց ասեմ ձեզ, Աշոտ Նավասարդյան, անունը ինչում ենք, արդեն բոլորը գիտանք, հասկանանք, Աշոտ Նավասարդյան եղել է անկախության բանակից, ազատագրական բանակի գողքից ինգերը, եղել Լեոնիդի ամենամտերիմներից մեկը, երբ Աշոտ Նավասարդյանը զարգվեց, ստեղծեց ուսակցություն անկախության ուսակցություն։ Այդ բանակը նշանակեց Լեոնիդ ինչպես հրամանատար անկախության բանակից։ Դարբեր մարդեր եկան, որ պատմությունը լավ չգիտեն, այս վերջերը խոսացել են, որ եղել է տարազությունը, եղել է պրոբլեմները Աշոտ Նավասարդյան և Լեոնիդի միջին։ Ես ուզում եմ ինչպես վկա գիշեր, որ այդ ժամանակ ես Լեոնիդի չուտ էի, այսինքն նոր եկած բրկից, այերենքի չգիտնալով, ես մի մետր Լեոնիդի ձերուն չեմ ելտայի։ Եվ բոլոր անգամանքները, արաբերությունները, ում էլը, ոնց ունեցել է, երբ ունեցել ես վկա եմ։ Եվ կարող եմ պաստել, որ ազգիսի տարազությունը Աշոտ և միայն ես չեմ իհարկե, Աշոտ և Լեոնիդի մեջտեղը չկա։ Եվ Լեոնիդը ջոգել է, այսինքն աշվել է, որ արդեն անկախություն ճանապարհորդում Հայաստան, անկախությունը ճակերտների մեջ է, որտեղ որ երկիր աշխարհում անկախ է, չկա, միշտ կապված է իր հարևանների հետ, հարաբերությունների հետ, միջին ասկային, միշտ նոսով, մի խոսքով, անկախության նշանակում է, որ ինքն որոշում ունենա այն ժողովուրդը Հայաստանի տերիտորիայի վրա։ Ասաբել է ինքը, Լեոնիդը, մտածել է, որ վաղ դնա ուրիշ բանն է և ազատագրական բանակը ստեղծվեց։ Այսինքն անկախության բանակը ջոգատները թողել են դեռ, վեց հոգի, որ նշել են մի քիչ առաջ, Վալոդը, Այո, Ամլետը, Միշա, ով է մոր, Սեյրան, մորանում է մեկը, Արութը, Արութը չէ, Արութը դո եկավ, անկախության բանակից, ուշ եկավ, չէ, չի տողեց Լեոնիդը, ինքը զանգություն ուներ, ոնց որ շատ նրաները, Լեոնիդը ասեց, ես չեմ դոկրորացնեմ անկախության բանակը, ստեղծելու ազատագրական բանակը, վեց հոգի ընդրել է, այս վեց հոգի մնացել է իրանցել, իրանցել և ստեղծեցին Մարդասյանը, Իջևանը, Մարդենիսը, Արցախը, Մարդակերտը, Չայլու, ազատագրական բանակ։ Աշոտ Նավասարդյանը արժանի է ուշամեդալ ստանալ, մենք կփոխանցենք իրան ինդանին։ Վալերի Ղամբարյան, Վալերի Ղամբարյան, արի ուր ես, Ղամբարյան ջան, արի, բաբային ուշամեդալը ստացիր։ Վալերի Ղամբարյան եղել է Չայլուից ամենա մտերիմ ինգեր Լեոնիդից, ոնց որ Վլադիմիրը Մարդակերտից, գա Վալերի Ղամբարյանը Չայլուից, ինքը զոհվել է Շահումյանը պաշտպանելուց։ Այգական, դժվար ասել, մի քիչ ծավալի է, բայց այսպես է իրականությունը, ինքը խպում է թուրքերի դիրքը, այգական սարկած մինամյոտը և որ շատ տղաներ հերոսաբար զոհվել են, այս ապրանքը դեֆեկտի բայտեց մինամյոտը և զոհվեց բայկարը, գրիվը տանելով Վալերի Ղամբարյան։ Սարը տանել ինգեր, գիտես, որ ես փոքրվածը քեզի ճանաչում եմ, ես ուրիշ ունեմ, եթե վստահ եմ,
որ բաբայի դաշնի դարակը շարունակ է սինել, եւ ու ինդանի դաշնի է շատակ ունենալ էս Լեոնիդի անվանը մեդալ։ Ապրես։ Alors ça, ça veut dire qu'on devait aller me dire à Yastani na haka modenal où le devait se medala ne virvaze nuber nubaro zanyani nubaro zanyani me kad me spurkai are me dire à Yastani zendaz où le yegav a Yastanum yev men choga den kerkvets menz baykale danelo yev gnatsele yev jamanaga բանջվեց, գնացել է Իրաք, Սուրիա, շարունակել պայքարը եւ անդեղ զոհվեց։ Կարող եմ ձեզ ասել, որ Նուբա Ռոզանյանը իր իսկական անունը թուրքական ընչմո ասկանունն էր, որը թուրքերը երեխաները, որ ծնվել են որբանոցներին, ջնջել են այդական ասկանուններ եւ դրել են ստից թուրքական ասկանուն։ Ես մարդով աժարվելով իրան դրած Թուրքիայի կողմից ասկանում է իրան բավիգի, որ ինքը ընկրվում է։ Եվ դրեց մի ասկանունը, Օզանյան, Անտրանիկ Օզանյան, զորավար Անտրանիկի ասկանունը, եւ ասպես ճանաչվեց մեր մոտը եւ ասկանվեց։ Ես մարդը գնացել է Սուրիա, գնացել է Իրաք, Բայկարը դվել է եւ դարձել է անդեղ լեգենդար Ռամանադար։ Բոլոր քուրդերը եւ ժողովուրդը, որ այնտեղ Դաեշ են իսլամական տերորիստական խումբերի դեմը պայքարում է, իրանանունով երդվում են։ Զոհվեց գրիլի դանելով Դաեշի դեմ։ Մեր Նուբարոզանյաննա, մեր ժողովի ինգերնա։ Ես խնդրում եմ, բարոն նախակա, բարոն Ամենագործուն, արև մեջան Հայաստանի նախակա ես, եսի փոխանցես իրան ինդալիկը։ Ես գիտեմ, որ դու գավը բայել ես, ես մարդկանցները, որ գավով են փոխանցել ես մետարը իրան ինդալիկը։ Շնորհավորում եմ ձեզ և կորոշում ինչպես նախագա, ուզում ա խոսալ, խոսալ։ Հարգելիներ, այո, այո, հարգելիներ, ամեն մեկը ազատական բանակի ձևորները լալով, ինքը իր մեջ մնաց եւ դարավ Լեոնիդի քաղաքարի մեկ մասը, Լեոնիդի հոգին մեկ մասը։ Մեր Նուբա Ռոզանյանն ինքը դարավ եւ բերավ մինչեւ Ջեզիրեի շրջանը։ Ջեզիրե գերձիկը նշանակե։ Եվ ինքը այդ գերձի մեջ ուժ ստեղծեց, ինչպես որ մենք ստեղծեցինք Արցախում։ Եվ ինքը պաշտպանեց անդեղ անդերի ժողովուրդը, անդերի բնակչությունը, աշխարհներով, որ ջեզիրեն հայկական տարածքն է։ Շնորհակալություն ժամանակին։ Շնորհակալություն։ Էս մեդալը, alors volamin asen, շատ շատ չգիտեք, Անտրանիկ Ներսիսյան։ Ով Անտրանիկ Ներսիսյան? Մեր Ժոզեֆը։ Գիտեք, որ դղաները, որ Սուրքից եկան, ինքը Լիբանը հայ էր, որ եկավ Բայկալելու, անունը փոխեց, ինքը ընտրեց Ժոզեֆ, ոնց որ ես Օփսեփ Օփսեփյան։ Կասկած, մեր իսկական անունները չեն։ Իրան իսկական անուն Անտրանիկ Ներսիսյանն է։ Այս մարդը գրիվը դարեց Մարդունի, Մոնտեի Գորկը։ Այդո գիտնալով, որ մեկ հատ մեր ինգերը գա, Լիբանա հայ ինգերը, Կալիսա մեր ջոգադից, անունը Գարո Օսիկյանն է։ Էգել է Գարոյենը մեր ջոգադը ընկրվել, որովհետև Գարո Մարսելից է։ Եվ այս մեդալը կփոխանցենք, ինքը ամուսնացած է, ունի մեկ հատ մեր դղա, այս դղա իրանդինը ռուս է, չգիտեմ ինչ վիճակում է, այսինքն ինչպես կդաստիարակի Ժոզեֆի դղեն, բայց դուք գիտեք, որ Ժոզեֆը շատ բարաբաց մարզված դղա էր, և մեծ օգուտ տվեց մեր
ջայներից են զինագոչիկները որ սկսել են բանագից ստանալ, հա, դաստիարակություն եւ մարզելու գործողություններ։ Այս մեդալը փոխանցենք Ինդանիգի Ժոզեֆի Ինդանիգ։ Ալո Արթուր Տապինյան, էսի Արֆորվիլ Ֆրանսիա։ Ասում եմ որ ասում են գենտանիները, ասում են չէ, չի դիացել։ Բայց մատերգան որ լավ չէ։ Բայց ասեն գենտանի մնացածները ողջերը։ Բայց նախորոք ենք միջում ենք անում։ Ահա։ Պատրուում է Բարձունք 51-65 կլինիկայի գլխավոր տնօրեն Լուսինե Մելիքյանին։ Ազատամարտիկների եւ զոհվածների ընտանիքներին աջակցություն եւ մեծ օգնություն ցուցաբերելու համար։ Բրավո։ Ավրես։ Ուզում ես խոսա։ Ահա, բայց խոսակ դի։ Ես շնորհակալ եմ պատվոգրի համար, բայց այս պատվոգիրը մենակ ինձ չի հասցեագրված։ Ես շնորհակալ եմ Բարձունքի ողջ անձնակազմից, շնորհակալ եմ մեր Բարձունքի հիմնադիրներից, որոնք 30 տարի արդեն գործունեություն են իրականացնում եւ մենք շարունակում ենք իրենց օրինակով։ Եվ շնորհակալ եմ Բարձունքի այսօրվա անձնակազմից, մեր բոլոր բժիշկներից, բուժքույրերից, սպասարկող անձնակազմից, լոգոպեդից եւ բոլոր նրանց, ովքեր որ իրենք անձամբ իրենց գործունեությամբ, իրենց ամենօրյա աշխատանքով ձեզ սպասարկում են։ Լավ եղեք, առողջ եղեք, մենք միշտ ձեր կողքին ենք։ Շնորհակալ եմ։ Լոնի Բարձունքյանի գավաթները գրողն է։ 30 տարի չի փոխվել։ Եվ չի փոխվի։ Շնորհակալություն։ Զարայում եմ մենզ այրենիքի, մենզ Հայաստանի այրենիքը։ Այսինքն գիտես, չէ՞, Արևմտյան Հայաստան, Արևելյան Հայաստան, Արցախ, Ախալքլա, Ախալցխա, ուր է մտում Ախալքարակա։ Արևմտյան կամ Արևելյան։ Արևմտյան։ Մենզ Հայաստան։ Հա։ Հիմա ոնց որ աղվեսը վկայում է, չէ՞։ Բոչի վկայում ավեսի եւ ավեսը։ Վալոդյա Վենիսյան, Սամտաներ։ Արժանի է, շարունակեն։ Բրավո։ Արի շուտ-շուտ անենք։ Միշա Թադևոսյան։ Մի Լեոնիդի փոքին մեկ մասը դանդաղ դեպի արևելյանացումի առաջ։ Ավրես, ավրես։ Գարո Օսիկյան։ Հո, գարո Օսիկյան։ Գարո Օսիկյան, որ ասում են, չէ՞, Ժոզեֆի ինգերը, Մարսելումա, Մարսելը ես կփոխանցեմ իրան։ Ահա, զապարեք մարսիլիացիները։ Արսեն Ղազարյան։ Ալո, Արսեն Ղազարյան։ Բարոն Ղազարյան, ես ես պարկեվը քես ճանապարհն է ազգային հերոսը։ Սա շատ բարձր պարկեր է ու ստացել է այս մեդալը։ Որովհետև Լեոնիդը ինքն իրենով հենց ազատություն էր որ կա իր մտքերը, իր շարժ ձևը, իր զգացի կեցված եւ կայսրությունը եւ լսում է բանակ բառը սարսափի մեջ է դնում։ Դա համար պատահական չէ որ թա կոչվում է հենց բանակ, ոչ թե ինչ որ ջոկա, այլ հենց բանակն է որ պետք է կերտել ապագա Հայաստանի անկախությունը եւ հենց բանակի ֆունդամենտը։ Դրա համար այս մեդալը եւ շնորհակալություն պարոն Հովսեփին Եվ Վալոդյան, որ այսպիսի բան են մտածել, սա իսկապես հզորագույն պարգև է եւ ես երախտապարտ եմ եւ շնորհակալություն եմ, Ամրես։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ջան Արի, Արի Արիստե, Սարգսյան, Գարնիգը։
հեսի կստանաս եւ շնորհավորում ենք քեզ, որովհետեւ այն գծած ճանապարհը, որ մեր Ռամանադարը սկսել է իր ժամանակը, դուք այն կազմակերպել, այն հնարավորությունները տալ, քաղաքական առումով ընչել այն արևելյան Հայաստանի գոյությունը, ելույթը շատ մեծ գործ է եւ դուք մեզ միշտ գնինես, մենք միշտ ծեզերը գրինենք։ Շնորհվեց է, սան կնշանակե, որ պայքարը դեռ չէ վերջացած, մեր ազգը դեռ իրավունքներ ունի վերականգնելու եւ իրականացնելու։ Ավրես Աշոտ Պողոսյան ծառայության մեջ է հիմա։ Աշոտ Պողոսյան Արցախում է ծառայության մեջ, իրան կփոխանցեն։ Մաստացի, էսի Լևոն Ավետիսյանն է։ Գայանե, ուրա, արի։ Սավետ տարե։ Արոն, երկու պարասեն, որ հետ է վերջիններ են։ Այո, ամուսինը ազատամարտիկ, դղա ազատամարտիկ, ութ տարի Արցախում է։ Զինվորական ընկերվել է ռազմետկայի խումբերի մեջ, Կարոլյա պատերազմի ժամանակը բրգել է իրան Ռամանադարը, աղիության մեդալը ստացել է ադորամար, եւ հիմա երեք օր հետո պիտի նշան տնի, մենք իրան ծայնը չեն կարել, ենք էսի փոխանցում եմ ամայի, որ նշան տնի ժամանակը, մենք որ Էսի Ռոլանդ Այդինյան Կարվաճար Նույնը Կարվաճարի քաղաքապետ եղել է, բայց եղել է Այդինյանի դղեն, որ Այդինյանը մենք եւ Լեոնիդի դերտում ենք Շաումյան իրան բաբայի հետ կորզում էին, ուրիշ դղաները կան իհարկե, բայց իրան բաբա մեջն է։ Եվ երբ պատերազմը, երբ պետք է շարունակել պայքարը, ինք հայտնվեց Շաումյանի քաղաքապետը եւ տղաների հետ առաջին դիրքը պայքարում էր։ Մենք ապարտ ենք քեզանից, ապարտ ենք ու բաբայից, որ մեզ ընդունում է Շաումյան եւ դու շարունակում ես։ Ապրես, եւ վերջանում եմ, որովհետեւ վերջինը բայել է, Ալեքսի Բալայան, ուր Ալեքսիս, Ալեքսի Բալայան, որոնը գիտեք Վլադիմիր Բալայան, են դրեն, որ դարիներով մենք իշում ենք, նշում ենք, որ պանչումը, որ ինքը արձիվի մեդարագիր լինի Արցախից, եւ այս մարդը, որ զոհվել է Չայկուի դիրքերից, Արջելը 52 ճիվը տողեց մի ընտանիքը մարետա, երկու հատ մենց քույրը եւ մեկ հատ փոքր տղա Ալեքսի, նկարները որ տեսնում են 10 տարեկան, 8 տարեկան, քանի տարեկան, 6 տարեկան է Չարաջիջի մեկը, Սնդիկ չեն գտնանք իրան բայել, եւ այս սնդիկությունը իրան դարձեց, փոխանցեց այրենասիրությունը։ Կարոլյա պատերազմի ժամանակը իրան մարդական, այրի մարդական ինգերների հետ, ազատագրական բանակի ջոգատի տղաները, Վլադիմիրի ջոգատի տղաների հետ մեկնել է դիրքերը, առաջին դիրքը, մխել է այն թուրքերը Թալիշի տարածքներից և գրվել է, արժանացել է ադորաբար աղիության մեդալը, մենք ես տղա, իշելով Վլադիմիրը, մենք ասում ենք Մարետա բրավո, դու նա ջողել ես, այս դղա չի զրդի, այս դղա երբեք չի շոքի, ոչ մեկի արջերը, իրան կաղապաղ ետերը գերտա, իրան համար կարող ավնացպերի, բայց ինքը դղա է, և արջեր աստեղ, բոլորին արջերը կասենք, որ մենք ցեզեր ենք, չմտածես, որ ինքը մինակա, հիմա արծուտարծի ժամանակը մարդները փորձել են օրորեն բոշկեկները իրան կրկի ոնց որ արել է մի քանի անգամ, մենք իրան հետ կմնանք, մենք ցեզ հետ ենք, մեզի պետք է միայն չիմենք, եւ մենք պատրաստ լինենք ցեզ գող կանգնել, եւ շնորհավորում ենք
Ora, има медалների башкума пырцат, на екеси мези ганчума, андева Аястани Арабедучан на хака едева хомичнерган, ева сне удерикнерган, хантурган, правитель.